ручечку. Այո, կարծես թե այս ուղևորությունը այնքան ու չի ոգևորում մեր հերոսին։ Հետարքիրը ինչի մասին է մտածում։ Իսկ ինչի մասին պիտի մտածի մի մարդ, ում գիշերվա կեսին անում են տակ անկողնուց, առանց ձեզ ոչ մի կերպ չենք կարող, պարոն Նատուրյան, ոչ մենք քաղաքը գիտենք, ոչ էլ մեզ ինչ որ մեկը ճանաչում են։ Պատրվակով տանում են Թիֆլիս։ Երևի հայհոյում եմ մտքում, կամ չէ, երևի հիշում եմ, պատրաստվում հանդիպման։ Ինչ որ իմաստուն, ինչ որ ժամանակ ասել է, որ ճակատագիր գոյություն չունի, կա միայն անհասկանալի պատահականություն, դիպված, որին մենք չգիտես ինչու կարևորություն ենք տալիս։ Իսկ եթե այդ պահին կյանքի խաչմերուկներից որևէ մեկում ենք գտնվում, այն մեզ համար դառնում է նաև վճռորոշ։ Հետո կյանքը գլորվում է որոշակի ուղությամբ մինչև հաջորդ խաչմերուկ։ Լավ, բաց մնաց միայն մի հարց. Ինչու ենք մենք հենց այդ դիպվածին կարևորություն տալիս։ Դու չես իմանում, դա ինք մեջը ծնվում ես։ Հա, պարոդա, մարդը պարոդական։ Իսկ ինչ անել մնացած դիպվածների հետ։ Ինչ անել, ասենք, մեր մանկական հիշողությունների հետ։ Մոռանալ։ Չէ՞ որ դրանք կարծես այլևս հարկավոր չեն, թե դրանք էլ իր դերն ու նշանակությունն ունեն։ Օրինակ, որն է ձեր ամենաառաջի հիշողությունը։ Բասեինում խեղդելը։ Այդ ինչքան տարեկան։ Երևի 3-4 ջրի հետ հաղում է, գլխի վրա անգա։ Դե խեղդել, մի հատ գոյզալեմ ձալոք առաջարկ, եկեր պոլի չոտկը իրա տրապքով լվանա տեսավ, ասմ ես այն հետո հասեց, ասմա կարդում են կուկլայ հանգը, սեց հանեց տեսավ ես եմ, ինձ ոտերից կլախել էին, չերի ճուրը դուս էր գալ, ես էտ ձգներով, խմել էին, ոչ որ ձգներ կարվացեն։ Ընդհանրապես, երբ ստեղծագործ մարդ ինչ-որ բան է պատմում, մեղադրելի չէ, եթե նա ելնելով իհարկե այն ավելի տպավորիչ և գեղեցիկ դարձնելու անհրաժեշտությունից, որևէ անվնաս փոփոխություններով համեմի պատմածը։ Եթե կյանքի խոխմա ես պատմում, ինչքան ու մեզ ծիրունացրու ավելի հետարքիր կլսեն, բայց եթե դսուտ բաներ ես հնարում, ու ինչքան ու մեզ խուճուչ, առան մեկա հերեում, դա որ հինք չկա մեջ է, էլի։ Որնակ եմ պարաջան եմ, որ ինում էր սա։ Ես ասեմ, ինքը իրա Թիֆլիսն է մեջ է, պարաջանը Մոսկվայում չեր կարոտ ծնվի։ Այդ քաղաքը դաստիարակում է այդ տիպի մարդ, այդ ենց իրա նման շատ կային, պրոստա անգրագետ էին շատերը, մեր կինտոները,
առաջողնել է, որ հիմնին առաղասենց էին խմում, չէ, ինքը դա ֆորմուլա դարձրեց, իրա ֆիլմ արեց այ այդ օրենքներով, դա Թիֆլիսի թաղի, որտեղ մեր երկու տեսանք թաղ ունենք, չէ, այն վերևի թաղերը մի քիչ ինտելիգ է, մեր չուրետը խարը, գողական և ինտելիգենտ ու պրամիշնիկների, գործանողների, ու կար ապրողների, սրոլակ, որ հարուսները մտեղ պարաղում էին, դմիջև մի կարացքին, ասպես ասպենսնեղը, կատիլով, կշլապայով, դիձան գնում է, որ 1915 թվին զավոդ ունեցել։ Չէ, կարծես մեր իմաստունը այնքան էլ խորը չի ուսումնասիրել այս հարցը։ Մեր հերոսի դեպքում գրեթե բոլոր դիպվածներն էլ կարևոր են։ Համենայն դեպս իր որպես մարդ քաղաքացի արվեստագետ կայացմանը։ Իսկ ինչ, եթե փորձենք արդեն իսկ կայացած մարդու պատմությունը դիտարկել իր իսկ դիտակետից։ Փորձենք տարբերակել, որ դիպվածն է նպաստել նրա կայացմանը, և որն է ինքը կարևորում որպես վճռորոշ։ Всё сию минуту. То, что я говорил уже нет, то, что буду говорить тоже нет. Вот это тайна какая-то, мгновенная, что-то исчезает. А дело русалам же тайны. Банан им карточком, им карточком. Мартор ценгума, это полер это ценгума, это механизм, еще вот он банк. Սարքել էինք սենց ապարակ, լմպլմկ եք ենք գողանում, միատ ճաճավրան ունենք, ջուդ էր, այս սենց մարդ էր, բան էր սարքում, մանյուկերն է լակ էր սարքում, կինոպլմկ են հալացնում էր, ու նիտրով կարմեր մերկ էր խարնում, ու ապտեկայից արնում էր պուզիրոգներ ու աղջկեքը արնում էր, ընդեղ էս պլմ Վերևի փողոց կա այստեղ Զասովիչը, առաջի դպրոցը որ ես գնացի, այդտեղ էր։ Հենց ես ստեղ տեսա որևի։ Շուտ առուսնով էլ թատրոն անդ ֆիլմ ունիվերսիտետ։ Չեմ մնում։ Բախտի բան։ Պրեստրոյկեն չկար է սարկածները, տանկը բալկոններ էր, այդ բալկոնը տակը բան էին դրել, աթոռներ, այն հեշավոտնուկ են ասում ինչ ենց Երգար, երգար, մեզ նստացրել էին, միաց սիպտակ պրոստին էին կախե բանից հասարը, ու կինո էին ծուստարը, տասիրեք, տրնացը դը, բասմաշները, կրասնիկ ամանձիրները մասը։ Ես շաշացած նայմ է, չէ ասկան ինչ ակադարում։ Շատ ոչոք ձեն չեր հանում։ Գնացի թակուն այդ բանը, պրոստինը բարձացնեց, ասմում, բայց ձեն ձիերը բանստեղ ոնց են տեղարը, պարձ մեի թադրում։ Պաստորեն Միխայել Ռոմի 13-ը փոքրիկ Լևոնի համար ճակատագրական դարձավ։ Դպրոցի տարիներն էր, շա 49-50, 48, պատիեզդը մութ տեղը կինո ենք ցույց տալը ձեռով ֆրցնում, դաժե մի հատ շատ մարդեր հավաքվում, երեխեքը սաղլցում են, պլոնկ են ճաղում էր, բան բաց լուրջ նայում են։ Բորիս Վոլչեկի հրաշալի օպերատորական աշխատանքը այնպես ազդեց 7-ամյա տղային, որ երբ իրենց հարևան փողոցում Բեկնազարն իրականացնում էր տեպո ֆիլմի նկարահանումները, օպերատոր Դմիտրի Ֆելդմանի աշխատանքին նո նայում էր արդեն բոլորովին այլ աչքերով։ Ամենավերջին ֆինալական էպիզոդը ստեղ էր նկարված, այս փողոցով։ Հենց Դավիթ Մալյանը Ամոր երկում են է, այլ թորողլ է, ճան թորողլ է։
այդ մասով կամ կենտրոնները որ գնում են։ Հետո աղոնիկներ են բաց թողնում։ Այդ բոլորը ստեղ էր նկարը։ Բերտել ընդեղ էր, դեսոր բերտը չկան խանդել է։ Հետո բոլորը ինձ կամանց կամանց ես շեղեցին, չէտա ես ինքան բան էի ուզում դառնալ, ինչ ասես ուզում էի դառնալ, կինոն քաշել։ Դիպվածը վճռորոշ էր, ընտրությունը կայացավ։ Կինոստուդիան էլ էստեղ է։ Կայացավ նաև Լևոնի մուտքը մեծ կինո։ Ճիշտ է, սկսվեց այն 3 ռուբլով նկարահանման սարքավորումների ծանր արգվերը քաշտալուց և նկարահանման սալյակը հրելուց, բայց կայացավ։ Ֆելմանի հետ է ծանոթացել։ Այդ Ֆելմանը Պեպոյի օպերատորը, հա, ու ինքը այնտեղ մախմուրովներ այնտեղ նկարում էր։ Գլխավոր դերում են, որ տգլորմարն է առաջ անգամ հայկական կինոյին բաղնիքում։ Այնպես որ դպրոցի ավարտի նրավ գիկի օպերատորական ֆակուլտետում ուսանելու որոշումը վճռորոշ դիպվածի տրամաբանական շարունակությունն էր։ Իսկ կոնկրետ օպերատորությունը թե ինչ։ Չէ, բապերը չէին իմանում տարբերությունը։ Տեսնում ես ֆիլմը նկարում մի հատ այդ սիրուն կաշի գլխարկան ֆորմով մարդ ապարատան ով է ռեժիսորին տեսնում։ Մենք կարծում ենք դա ամեն ինչ ինքն անում։ Բայց ֆոտոյը դու շուտվանից էիր, չես զբաղվում։ Ես երևի 4-րդ դասարան արժում անալ Լևոն կինո ապարատը գրոզա ֆիլմի, նա ինձ Հոլիվուդ ապարատն վերեց, նույն ստանդարտն է կադրը, 31 մմ-ից պլանկ։ Որ պատրաստում է գիկ գնալ, իմացա որ պետք է ֆոտոներ արվի, գնացի մեր գյուղը, 48 թվի, 47 թվի արդեն նկարում է գողարանը, էշերի վրա ձիերի, ջաղացներ, բաներ։ Վերջի օրն էլ տոմսերը առանք են, հավերը եփեցին, կատլետ, մատլետ։ Մեկ էլ մի հատ սիրուն կին կար, որ գնացել ենք արդեն նապրավլենին ստանալը։ Ձկտը խարտողարն էր, ինչ էր, ասեց ռուսերեն, ասեց, մալչիկ, ավի պադայզիտ, ծարմացանք, ինձ արկին ու աչկին, դովլաջան։ Մնացինք ասմա, վի նապրավլայտ ես Լենինգրադ, ու վաշի դագում ընտի վավգի։ Եվա, վրտովեցիք։ Չհասկացանք շատ բանա, ինչի լիկի, բատ գիկ աղարգատ չէ։ Հասանք ընտա աբիտուրատների մեջ մեր ազգը չկա, մի կշեր քնեցի կապշիցի, ու ասենք գնակ Լենինգրադ, էլի կարողա, չենք էլ իմանում հետ ինչ, էլի կինո ինստիտուտը։ Մենք չգիտեինք, որ տարբեր քնություններ ա, ստեղ Սաբիսեդովն էր, հա, այնտեղ մաթեմատիկա։ Բայց պատրաստվել էիք։ Մենք լավ ենք սարում։ Հասանք Լենինգրադ, ասեցինք քնություններ տալ, ենք սմադեում, ծիկ սորել, էլեկտրո ֆակուլտետ, զուկ ապերատոր, այդ ապերատոր խոսքը կողքը կբաց էլ է։ Դե գիտես ինչն էր վատը, հենց մի անգամից ասեցին բանը սովորացնել, որ չես ուզում, ասենք բոլորը պարտայ սիեզները, բիոգրաֆի տաղով աշա, դրուգով աշա, այդ արդեն սրտից մոտ չէ, լավ է սովորել դպրոցում, այդ խիման բան լավ գիտեմ, մածիմը 3 տարի սովորեցինք լիկիում, ուստեցինք լավա, կինո ստուդիան էր, գրուկով կանալում կար դակումենտալ ստուդիան, գնում ենք ընդեղ, գնացինք բանի թատրոնը ընդունվեցինք, Ակիմովի, հետո Լենֆիլմ, ու Լենֆիլմ ես շատ էի գնում, բոլորի հետ ծանոթացել էի, դաժե ուզում էի գործի ընդունել, թողնեմ ինստիտուտը, բայց հայրիկս որ հիվանդ էր, փոխեցի Զավոչնի, մի տարի էլ Զավոչնի սովորեցի, ասեցի վաբշե հետը մեզ զուկ ապերատոր զա չեմ է։ Լիկյում ստացած կինո գիտելիքները նա ստիպված էր կիրառել մեխանիկի և ռադիո օպերատորի կարգավիճակում։ Մնացի կինոստուդիա Պամինատ Ֆամելիոն ադբալա, նաֆիցյանը նիկավարել է, դաբալ է պանյան, գնա հարևանը զորա արությունը վա, ինչ տարավերա մոտ,
ես որ ռադիոլուբիտել էի, բան եմ ընդունել տվեց, էլեկտրոցեխ, շատ լավ գործ, իպտա խալատով, վեց ամիսում է կամ էլեկտրավազի պրիբորները ստուգում էի։ Ովսյո, կինոն մոռացար։ Չէ, դիշտոս ոժիմ էլ։ 2 տարի Ստալինի անվան լոկոմոտիվների վերանորոգման գործարանում աշխատելուց հետո հայրը վերջապես հասկացավ իր կինո երկրպագու որդու տարօրինակ վարքագծի իրական պատճառը։ Այս 2 նամակը ինքը գրել էր նամակները, կոնվերտ էր դրել, 5 մանեթ ուրիշ փող չկար, պետք է շատ վատ էր։ Այն դուս արեց, ասաց գնաց Երևան, քո տեղն դեղա։ Որը կայրու ամ, 2 նամակն էլ ճաղեցիք ծեցի դեն։ Կթակին Աստոդյան, դե Տերյան երկուսն էր, չէ։ Մարդիկ հավաքված, բան, դա կայվ ված, Լենին նկարը, դա կինո հետ ատամտուկ։ Վաշնիշի սեղ իսկուս, դա։ Ի գրուզավիկ ազինի ռելսը գրուզը, թե ոն գրիչի տարյոտ ավտո, թե կապեք էտ ռելսերը կապեք չծրվեն, զգում են, որ մի քանի խոց վրացերը, ասում են, թե գրուզին, ասմահան, դա աշտո, ես կոպետ, Աբնետի նուժն, այս տվերիսի պրեխով, այ կուցավոտանեմ, մի պադրուժելի, սպերում մայ տավարիշն հակեն աստուդի։ Ոն մին ասվիով, մինյա նի պրինիմալի նա ռաբոտ, չեն ունդունում գորդի։ Դե պրապիսկա չունեմ, գորդի տեղել չունեմ։ Գնում ես պրապիսկա անելու, ոչոք չի անում։ Գնում ես գորդի ասնա պրապիսկա, վերջը պրապիսկա պրապիսկես դասավորեցի։ Ոնց դասավորեցի։ Յա։ Սա խայտարակ ես անում։ Ասում եմ, մի հատ սիրում պատիշն են կիներ, ասեմ կարող կապեմ, պրապիսկա անի։ Այդ կինը ասետ կովը խմը, սուրջ խմենք, ասում հա, գնաց, մեկ էրցեն դախլա, չէ այդ նիսցայում, նայն պեջատները բաների մեջ դրա, նայն մեկը գրացը պրապիսին պաստայանը, խանեցի պաստայանը, Վելեմ, պաժարստ է, ինձ ունդնեք, ինձ ունդնեցին ասվեցից, ես ուզում է պահակ պահակ։ Վերջ է կամոյի են լիչնի իզվեստիր վախ, թե հլա ես ասվեցից էլ է, թե 56 թիվն էր։ Վերևը նստած եմ լուսեր եմ դեսում, գազով կեղտոտ ձերներով բան, մեկ էլ մի հատ պահակ կար, Լեոնդա եկավ, ասում եմ, Իչա գնամ տեսում կատար մանտացիկլը կալասկով, ինձ կցեցին կալասկա, 2 մենցանար տարան ուրավլենի նելիցի, հետը ծան Նալբանդյանի արձանի մատ, հատ շատ սիմպատիշտի տարեկով, չեմ իշում, այոր էր, պատպակովնիք էր, ասմա դու եթե ասես ճիշտը, ինչքան ես տվետ Ես էլ մտատվեցի, ճիշտ ասեմ, ճիշտ ասեմ, ես կամ պտի գնայի գողություն անեի, դեմը փողերը սպրծվել էր, կամ պտի մի բան անայի, ես է կալավ է պեջատը ինքս դրեցի, ինքը շուրայք է, սենց նայի, ծիսահատ, սա մալատ է ճիշտ է սարը։ Նա պատմում է և կարծես սցենար գրի, իսկ նրա կյանքի կինոժապավենին երևակվում է այն ամենը, ինչ կամա թե ակամա նպաստել և ձևավորել է մարդ արվեստագետի այն տեսակը, որն այսօր կոչվում է Լևոն Աթոյանց։ Ինձ միշտ ամպատվում են ասմա դիպլոմ չունեն։ Մի տան գիկի դիպլոմ չունեն, ռեյսոր չի, գիկի դիպլոմ եմ նկարը շատ լավ, Ավդոն ու Էրնեստի վիշի ռեյսորդի կուրսի։ Երկուսն մեկը Տրաուբերգին, մեկը Կոզինց, երկուսն էլ գովում են։ Երկուսը հետ էլ հանդիպել ես Կոզինցևի հետ։ Դիմայի դիպլոմը հանձնելուս ընդերը, դաշով ամոտ բան է գալ, ասմա հատը կատա կոնչով ինստիտուտ։ Կոզինցևը։ Ամոտըց ասեմ, յան զեսնի ուչիլսը, չասեցի էլ։ Լայն ֆիլմ եմ տեսել, ծանոթացել եմ Գարդանովի հետ, ընդեղ ես ծանոթացա շատ հետարքիր մարդկան, Շամկովիչ կար խմբիներուն ապերատոր, որ չէ ընգերություն է անում հետա։ Բեկ Նազարյան,
Ֆելդման, Գորդանով, Լուսպիկայով, Պատպամոգով, Ատամանով, Վաղարշյան, Փարաջանյան, Տարկովսկի, այս անուններից գլուխներս պտտվում ու շունչերս կտրվում է։ Բոլորին չես հասցնում հիշել, չես էլ հասցնում թվարկել։ Չնայած վստահաբար կարող ենք ինքներս այս ցուցակում ներգրավել ավելի ու ավելի հրճակավոր եւ անվանի մարդկանց։ Միևնույն է, չենք սխալվի։ Նրանց բոլորին էլ Լևոնը անձամբ ճանաչում էր եւ բոլորի մասին էլ իր հիշողության ֆիլմադարանում ունի պահեստավորված գոնե մի հետաքրքիր կամ արտասովոր պատմություն։ Լեխանովի դաշեչկա։ Դրի, ստեղել պատրոնը խփած է, շատերը կարծում են իսկական է։ Կամո ֆիլմում նկարեցինք իր դուռը, չկար վրեն, սարկեցին, իսկականից կրակեցին Մաուզերից, թե ինչից։ Փանեցի, բերեցի, բայց այդ պատմությունը Պավել Լուսպիկայի հետ էր կապված, որ հայդուս է կա, Թիֆլիսում ինք աշխատում էր Գրիբայանի թատրոն ու նկարվում էր Տայնե Դուխակյանը։ Հայարդեն ասեցի, ասնապատի ֆոտոպրոբ ես ձելի, ինք գիտեր, որ կա, բայց այդ տղեն, որ չիմացա, որ հայկական կինոստուդիան կանչում է, ան ուժեմ Լենինգրադում է, տեսանով գնաց Գորկովսկի ստուդիան վերցրեց, ու իրան կանչեց, Լեբեդևին կանչեց, Թիֆլիսի ճյուղից, այսինքն դերասան, որին էլ չարություն է յարել, Աղասի ֆիլմը, որ նկարվում էր, այդ Լիրիցկի մարշ, եկել էր, իրան հիշացրեց, ասեմ, պոմնեցի, ճյուղի, ված ստրիլյալ է, հասարկեք, տրուկով, հացեի, մրբրանագաշկեք, թանց արջը, ախ, այդ տեմբել նեգատիա, արդեն պատմեց, եկա մարդեն բռնած, ցենցս, ախ, դի նեգատիա, Ստրաուբերգը Траберга, ну, ему понравилась стиль моей работы. Эрнест следующий фильм из-за этого взял снова меня. Гера! Смотри, хай! Сынок! Хай! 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 Սարոյանը, արդեն անոնը Սարոյան եղբաններ չեր, լիցոնք լիցով, դեմարդեն։ Հա, դեմարդեն։ Ու Գորգեն Բորյանին շատ էր դուր գալի մեր արմմիտկը։ Կսացի ես պահել եմ ապերացկը ես ծրկացյան երկու թերտը վրա, ոնց ամնացը չգիտեմ։ Ես այն մաղտել է գրը, ֆիլմ պետք է լինի շարժման մեջ միշտ։ Ես վեստերնը լավ է նայում, չէ։ Մենք ուզում ենք վեստերնի ֆորմա ընտրենք։ Մի հատ կա իմ նկարած, որ պանդոգում կամերան վազում է, 120 մետր ձեռով նկարած պանդոգ մեջն է։ Մամա! Что тебе надо? Не подходи! Не подходи! Все отдам! Для себя копил! Я должен в Париж! На! На! Хачкарнеры меч пытки, норадуз бы дерево зергар на каре. Чики демка, а есть чем на имя этот фильм? В Ресалс дыма. Ничего? Потому что им на карац... Она сойдет, ну, вацин топлосы им на карац, да. Под титрером чикарецы. Համաձայնեք, այս դիպվածը դժվար է որակավորել որպես վճռորոշ կամ կայացնող։ Եվ Լևոնը որոշեց այն ուղակի մոռանալ։ Իսկ մտածածը իրագործեց Ավդոյի ավտոմեքենան ֆիլմը։
Երբեմն անհասկանալի և անսպասելի դիպվածների դաստիրակչական դասերին միանում էին գործ ընկերների նուրբ ասած անազնիվ քայլերը, իսկ նա կինոաշխարի ջունգլիների ընկերների խարդավանքները դասակարգում էր որպես ոչ վճռորոշ, իր կայացմանն էլ անընդունելի։ Ինձ ապերասկյաձելից չպեղարը դուս արեցինք ամենենը, որոշել ենք մի էպիզոդ նկարենք, հացավան գյուղ կա, գարը ճանապարհը։ Այդ գյուղը այնտեղ բան ենք արել, փոքր տներ ենք սարքել, պերսպեկտիվն է սանդի։ Փոքրից կամած-կամած ավելի փոքրանում են ու չափսով սանդի շահեց են գյուղի հետ։ Դե կադրը դրեցի, բան նկարեցի երկու դուբլ, 300 մետր գնաց, պրայով կարեցին մաքուր պլյոնկա դուսեքը։ Ու մտածեմ, ես ինչ հայր է, սաղ զարմացել է։ Ես հիշեցի, որ մեր նկարիչը, Գամբերդների Սյոնկի նկարիչը, ուզում էր ապերատոր, դե ինքը դառնալ, անունը չդամ։ Հա։ Այդ ինձ տվեցին, խանդուց, կոկս կանաց խոսացնում էր ձեռը, սենց ես հիշեցի։ Ապտյուրատորը փակել էր, ասեմ, ապտյուրատոր դու ես փակել չէ, ասես, լավ մարը կնչ քեզ տվեցին ու քվուր տվեց։ Ասեմ, խտել ես, կոճեց, կպան ստեղ, ճաղեց, ես էլ սիպտա գրուբաշկով սաղարորը թռավ վրես, հետվան ու գլուխ կտավ Ռուբիլնիկինը լուս անջատվեց։ Հետվան զանձերեք դր բադարը ասորենք պահլ չէ ներս մտավ, բաղթի բան այլը դե ինձ Սաղկյանքը ստենց զգադեր բան աստացվում, պապադա ես տոչն։ Այդ տեսավ ինձ արնած, այդ էլ ընդեղ տենց բրնած արնում, ադայանց հրուսախոս էր, Ռաստովից էր ինչ էր, опять ты хулиган, все, мы тебя снимаем с работы. Ես մեր կոնսոմոլի քարտուղարի նամակ գրեցի, սեկրետար կոնսոմոլ տակում տեմ, դիրեկցիա, նիպրայունը ինֆորմիրում, պրաշոր հազաբրացում մահով ապրոսը։ 30 տարի հետո, երբ որ Հայ Ֆիլմի տերան երկուսից գնում ենք նոր ստուդիա, գլասե որոստանի, այդ իմ գրածը կթավ, արեն ռեզալյուցիա գրում, Заслужил хулиганское поведение комсомольского тайна, поддерживая решение дирекции. Это вот что сам, она звала цей там им лавангернер. Где сейчас? Я сосети его, я тут там матуса. Асети, бат воч мы каждый год сюда чарлец, мягко. Бат мец оператор не раз, я говорю, что джала нартюшан. Инка бег назарва, цехи варыча. Գնացին հարցրուցեցին Վաղարշանը, այդ վաղ սկսում էր ինչ-որ ֆիլմ, ինձ սկսեցին իրա գրուպան, Արտյոմ Շրջանյանը ասեց, նորից իջամերկը։ Կյանքի խաչմերուկներում տեղ գտած անսպասելի դիպվածների շարանը այդպես էլ չդարձավ վճռորոշ և չկարողացավ շեղել Լևոնին իր հիմնական ճանապարհին։ 1967-ին վերջապես նրա աշխատանքային գրկույկում հայտնվեց այդ կան սպասվող գրառումը, տարիֆիկացվում է որպես երրորդ կարգի խաղարկային ֆիլմերի օպերատոր։ Հետո կյանքի ժապավենը թափ հավաքեց և արդեն իսկ հաշվի չառնելով ոչ մի դիպված, իրար ետևից էկրան բարձրացան հեղնարախպյուրն ու Ավդոյի ավտոմեքենան, Բովտունն ու քաոսը, ատամնաբույժն Արևելյան և վառած լապտերը, ուրախ տխուր մարդը, հատակում, աղետ, ուր է իր մարդը Աստծո։ Ես իստիկան ավտորսկի պլակատներ են Արփասևան ֆիլմի, Գուրիկ Մանկյանի նկարիչներ Համելի ու Խաոսի, ես օրիգինալներ հետո ես մեծ պլակատներ Մոսկվան տպեց, օրիգինալները մնաց, այն էլ վառված լապտերի պլակատը Берлином, все же это почетный приз, а чем? Хабанчик. Фибрисин. А этот фильм «Корел очка», вот возьмем «Чарем». Студент Нерисон, да, хитаркер, зерков, да, городская дежка, Ирган. Чем «Карем», «Чка»? А на конкалнеров ли в арпетик кянка, а ранц чакатагрис сценаре хашве арнелю, ավելի ու ավելի բարդ նույնիսկ արկածախնդիր սյուժեներ էր տեղադրում նրա կյանքի սցենարը։
Անժարտվեցին, ունքան բան վարվեց, շատ իզուր, լավ բաներ կար պահած, շատ։ Մեծ արխիվներ ունեի, որ այստեղ շատ քիչ ունեի։ Ջրով չեն կարավ, բայց հետոնը կարմրել էր պաժարի ժամանակ, վախում են պայթի շենքը նստի։ Բենա է, ու իրանք սկաֆանդրով էին մտել։ Այս պատրոններս պայթում են, ու թվ թվ կրակում են։ Պատրոններ էի, տոզի, տոզի։ Դու չէ մի միտք եղավ, կեսը սիպտակ եմ ներկում, կեսը կարմիր, ու պակադրվում ուտ եմ անում, կրվում են ու պայթում եմ դրում։ Իվրակտ գրեցի Զախանյանի բայը պրպասավ։ Ու էդ սաղ արխի բան։ Սաղ վարվեց։ Իսկ ընդհանրապես, եթե ասենք, որ ճակատագիրը դաժան է եղել մեր հերոսի հանդեպ, ոչ, ոչ դաժան է եղել, ոչ էլ ողորմած, խաղացել է նրա հետ, փորձել ինչ-որ բան բացահայտել, կամ միգուցե բացատրել, իսկ նա, Լևոնը, ասել, թե չի նկատել, չէ, նկատել է, չի հասկացել, հասկացել է, ուղղակի դիտարկել է այդ խաչմերուկի դիպվածները որպես խաղընկեր, նույնպես խաղացել է։ Այստեղ մի հատ տղա էր ապրում, ազգը Ասեի Ֆրանս, Սպիպկիսա գողական թաղի տղա, կազմակերպեց 5 հոգիտնի փախրինք, որոշեցինք կամ կայարան, բանկու Բաթումի պոեզ նստենք, գնանք բանկ ու շուրիկին էլ վերցնենք Ալաբյան, ումդեղը ծլկենք ֆրոնտ, գիտես ինչ արեցինք, դա տոպկեք կար, տամբուրում տոպկեք կար, մի հատ էլ կար Սամաչի յաշիկ, մեջը ածուխ էր լցրած, այդ պրավանդիկ ինձ կողքը դա յաշիկ է ու փագեց, Օսյան մտավ տամբուրը, ասաց կաճով կար, կլոր, կլոր, հետևը, Պանարովեկան սենց արեցին, գնացին։ Չգտա։ Չէ։ 16 որ թավարեցին, մեզ բրնեցին, բերեցին, կոխեցին, բան, մանգատուն, ավճահը, ընդեղս էլ պախանք, ոչ ռոտ կեղտոտ եկանք տուն, այդ էպիզոդը պրծավոտենց։ Բայց միև նույն է, վճռորոշ դիպվածը այնպես կարգավորեց, որ Լևոն Հարությունովիչը ռազմաճակատում հայտնվեց։ Միայն թե ոչ մեծ հայրենական պատերազմի, այլ Ադրբեջանը Ղարաբաղյան։ Այս 5-սերանց ֆիլմը չէի կարա կսնթանել, ուրերդում չէի կարա թանել, դա շնություն կներ, էլի մետին կրըններ է, պտի ետ թվերին, որ լուս չկար, փող չկար, բլանկա չկար, հին ժապովենը Սովետի վաղ ստացած, 90 թվերին ոնց էինք նկարում, մեկը չի արձնում, ու ես միջև, եթե ես պախնեի ֆիլմից, ֆիլմը կաններ։ Համա ես մնացի ենքան, որ պրծա ֆիլմը հանձնեցինք, Կարեն Գևորգյանը սպասում էր, դուջի ասեց, ես նստեցի իր ավտոբուսը եկա Ղարաբաղ։ Երկու հառատ պարտել տնամ, այդ նի ավել շատ էր, ես եմ կինոպլյոն կոդակով էի, նկարում ու դեսով, տալից էի կարեն են, դեմքեր էի տեսնում, որ ես կինոներում տենց հերոսներ եմ տեսի, Ամերիկայի, հուլերը ժպիտով, ես զարմացա, որ ում նկարում ես ժպիտերը սինարում, կրիվագնում, երկրոպի հետը կարան կեզ խպեն սպանել, մետ վախկեցած դեմ, ես 100% գիտեմ թե հաղթեմ, այդ տոչն եմ դեմ։ Հանդիսատեսը նայում է, նրան միև նույն է, միայն թամաշա լինի պարապայացքին։ Այս բանաստեղությունը Լենինգրադի բանաստեղծուհի Իրինա Սիրգեևան
գրել է 1982 թվականին Հայաստանում։ Դրանք ծնվել են մեզ արդեն քաչ հայտնի, կոնկրետ հայրենակցի ազդեցության ներքո։ Դա հաստատում է և մակագրությունը, նվիրվում է օպերատոր Լևոն Աթոյանցի։ Իսկ երբ կարդում ես այդ հայրենակցի կենսագրությունը, պարզվում է, որ բացի հանգավորման ոգևորող մասնագիտությունից, նրա պահեստարանում կան ևս մի քանի մասնագիտություն։ Լեն ֆիլմը ծունեի, տեղափոխվել եմ Թիվլիսի ունիվերսիտետ, ֆիզիկի ֆակուլտետ, յադերնի ֆիզիկա։ Մի ամիս եկա տեսա, որ չէ, Պոլիգրաֆիտիկի ինստիտուտը մտնում է, նա ռեդակտորի ֆակուլտետ։ Ու էլի զգացի, որ ես մի թուղթ չաստող եմ, միշտ գրում եմ։ Շիրակացի ավարսարան գնացի, ավարտեցի, հա՞։ Դա դիպլոմ ստացա, ժուռնալիստ մեջնարդը, ստացի, լավ ստացան էր, երկու հատ տպվել է, արտասեվանում ասեղ խայտարակ ստացա եմ գրել։ Երկու ծննդյան տարեթիվ, երկու ազգանուն, մի քանի անուն և անսպասելի շրջադարձներով լի ճակատագիր։ Ես կոպան մեր ազգանունը Մարուկյանը, մի երկու իրեք հարոր տարի առաջ որ Հարաբաղ է ծեկել եմ, սանք Մարուկյաններ են նրա։ Բաց իմ հայրիկիս մեծ աղբերը համբարձում է, պարոչիկ էր, մի կրվներում են Եվրոպայի, մասնակցել է Գյորգիցկինի հատ կրեստում էր, Հարակլիսի կրվներում մասնակցեց, ստեցին 37-ին կշել, ու տենց որոշեցին ամեն մեկը իրա պապի անունը դարձնում էր ազգանուն, մեկ Աթո պապի ունենք, Դանկ Աթոյան, ցնեկա Մարուկյաններից։ Իսկ ես միտեղ կարդացի, որ բացի ազգանունից անունդ էլ եք փոխել։ Իմ մորս կոմ պապիկս մաներ Կրիչկան ռևոլյուցիոն, Օլգա Ֆորշնելա գրա, իմ անունը դրեցին Ասլան, հերս գնաց փոխեց Թիֆլիսում, դրեցին Լևոն։ Եկա Երևան, դարա Լևոն։ Դա տարեթիվդ քի փոխեցիր։ Հա, տարեթիվս ասեմ, ես որ հայրիկս եմ, մենակ եք, ու շատ չարություններ է անում։ Պատոնը տեսնում ես, այն պատուհանը։ Հա, հա, այնտեղ մեր քիմիայի դասարանն էր, ու քիմիայի դասատուն շատ էր մեզ տանջում։ Ոմ սարքեցինք, պայթացնելու իզոլենտով բան պատայտեցինք, մագնի, կինոպլոնկան են վատ վարվում էր, նիտրատ պլոնկա էր, գիրակի մարջկա, են բոմբը դրել ենք, դեն տեսենց քաշել ենք արդոր, այն դրնեց հանել ենք դուրս, այս է պատես դա, ու վարեցինք ու պախանք են կողմա։ Ոչ գմպացրեց ես շուշեքը դուս թրան ու ես զպրտիչը, ես ֆրամրի տասկան, ընգավ ջարդեց, եկա սկանդալ է, ավ մեկ պախանք վախոց, բայդ դորնիկը գենոս էր անունը, մեզ ծախեց, տեսել էր, Յարիկ Շուգարը, Վլադիկ Իվանով ու դիրեկտոր Դավիթ Սյունջ Հողաբերուզին մեզ դասարան կաբինետ կանչեց, ասում է, ինի դիսի չես, ուխոդիտ իր դրուգույի շկոլու, ինի Սիբիր դրիսիլ է։ Այն աղցա չարություն հենց էր, զենք շատ կար, պատրոններ, մինավ զրիվածելներ, ընկրվից հետո։ Հարիկս որոշեց շուտ դպրոց խրգինց, տարիս մեծացրեց հետո։ Հիմի իսկականը որ թիվ ես դու։ 31-ը մեկ։ Մեկ, բայց գրված ես 30։ 30, բացի հետ ես Հարիկ Շուգարովն էր, ասում է դիվատը սենցամրը, ա, 16-ը, 31-ը գոդը։ Այսօր իրականացման են սպասում վարպետի գրած 3 ֆիլմի սցենարները։ Օպերատորական արվեստի գաղտնիքները պարզաբանող բուհական դասագիրքը։ Ժապավենների և տեսաձայնագրությունների պահոցը, որոնք կուտակել է ամբողջ կյանքը, օպերատորական դպրոցը, որը Աստված հաջողի շուտով կբացվի։ Նրա բազմաթիվ ուսանողները, որոնց մեջ արդեն իսկ կան անունով օպերատորներ, հաճախ են դիմում սիրված վարպետին, ակնկալելով նրա օգնությունն ու խորհուրդները։ Իսկ ահա ինքը,
Ինքը չգիտի ում դիմի, որ օգնեն իրեն կազմակերպել Արցախի ռազմաճակատում նկարահանած լուսանկարների ցուցահանդեսը։ Ավելի քան 500 դիմանկար։ Անդրեյ Տարկովսկու Հայաստան կատարած ուղևորության ունիկալ կադրեր։ Ակադեմիկոս Հերունու Խոստովանությունը և Գոգարան գյուղի դեկտեմբերի 8-ի համահայկական աղետի ֆիլմերի նյութերը։ Հինգ-վեց տարեկան երեխայի համար շուտով նշանակում է հիմա, ծայրահեղ դեպքում վաղ, ամենա ծայրահեղ դեպքում, այնքան, որքան նա կկարողանա հիշել և սպասել խոստացածին։ Մենք մեծահասակներս ժամանակը այլ կերպ ենք ընկալում։ Մեզ համար շուտով նշանակում է այ հիմա կանցնի նոր տարին, հետո աչքը թարթեցիր մարտի 8, ապրիլի 24, հետո էլ մայիսի 1։ Երբ 80-ականներին տոնում էին Նաթոյանցի 50-ամյակը, Հայ ֆիլմում բոլորը վստահ խոսում էին նրա մասին, որ արդեն իսկ վարպետ դարձած երբեմնի սկսնակ օպերատորին շնորվելու է հանրապետության վաստակավոր, չէ, ինչ կոչում էր շնորվելու ոչ ոք չգիտեր, բայց որ շնորվելու էր ոչ ոք չէր կասկածում։ Բայց անցավ 50-ամյակը, հետո 60-ը, 70-ը, 80-ը, Աթոյանց ասում է… Ավել լավան քան ստացել են, դրանց շարկում չեղել։ Այնպես որ հաջորդ տարի շուքով կնշենք վարպետի 85-ամյակը, հետո 90-ը, իսկ 100-ամյակն էլ ինքն իրեն կգա։ Որ հետ նայում ես, պապս ասում է հետ ողորմյա, բաներա կատարել, որ պտի կատարվեր։ Գիտես ինչի, եթե չկատարվեր, ես ուրիշ մարդ կմեծան, այ 100%։ Եթե ես նոր ծնվեի, այդ շանսը լեր, մտացում եմ, тем же путём, ну, может быть, с поправками. А сейчас мы хелокацել են, а? Ցավոք, կյանքի ժապավենը դուբլեր չի հանդուրժում։ Բայց երբ այն զանձրալի է կամ ձգձգված, այդ կինոն Աթոյանցի մասին չէ։ Այս ենց է բանում, ահա, մի ձերում, ադնայր ու կարսյավ պարատքի, պարավոստ, ես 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 դրման, Pastor en double 2 na minuje. Ne.